Apa qué pasa con ese sí? Yes. Apa qué te apa cot Apa que baixa aqui, mede? apa qui vai aqui mede se ti marca kite lasteti ye ne jure lasteti kharneti gtalo ev stasva muk mashakaguin ev Լուծույթ։ լուծույթ ես վերցրեցի լուծույթ ev կանաս պետք է կաթասնեմ Առանց շարժելու։ Սպասի, չի ստացվում քո մոտ։ Թող։ Ձեռը չպիտի դողացնես։ Հա։ Ինքը պիտի ստացվի ինչ տակը։ Կլորիկ։ Օղակ։ Օղակի։ Տես, ներքևում ստացվեց։ Տեսանո։ Շարժում ես ձեռքդ։ Թող։ Դինակ ստացվեց։ Համարյա։ Ստացվեց փորձեց։ Համարյա։ Այս մեկը լավ է։ Փորձը ստացվեց։